Եվ ասացին, որպեսզի ավետարան լինի 4 կետ պիտի լիներ, ու առաջինը, որ Սուրբ Հոգու ներշնչանքով պիտի գրվեր որևէ գիրք։ Երկրորդը, որի մասին շատ անդրադարձա, ու ի դեպ ասեմ, որ եւ Instagram-ով, եւ Facebook-ով, եւ YouTube-ով այս նյութերը դրվում են, որ ինքը պիտի լիներ վկայագրի գրություն, մեկը որ ականատես է եղել, eyewitness է եղել, կամ eyewitness-ը թելադրել է եւ մեկ ուրիշը գրել է, որ այս դեպքում Մարկոսներ խոսեցին, որովհետեւ գիտենք, որ Մարկոսին թելադրողը Պետրոս Առաքյալն էր։ Երրորդը, որ ինքը ընդհանուր ընդունելություն պիտի ունենար բոլոր եկեղեցիների կողմից, եւ չորրորդը, որ պիտի նպաստեր հոգեվոր առողջ աճին, որովհետեւ երբեմն մենք աճում ենք, բայց ոչ առողջ, ինչպես որ մարմնապես է այդպես լինում, այնպես էլ հոգեպես։ Եվ որպեսզի առողջ աճենք, պիտի ճշմարիտ ուսմունքին հետևենք, ճշմարիտ ավետարաններին հետևենք, որ կարողանանք աճել։ Եվ նա էր, որ խոսեցին պաստորեն, որ Մարկոսը հեղինակն էր, Պետրոսի հիշողություններն էր գրի առել, չէր ցանկացել հերթականությամբ գրի առնել, դրա համար հիմա պիտի տեսնենք, որ մկրտությունից է սկսում, Քրիստոսի ծնունդը ընդհանրապես 30 տարի չկա, որից հետո նաև խոսեցինք, որ ինքը Պետրոսի համաձայնությամբ է ամբողջ արել եւ ի վերջո փորձել էր ամենակարևորը անել, ոչ մի բան ոչ ավելացնել Պետրոսի ասածին, ոչ էլ պակասեցնել, այսինքն փորձել էր հնարավորինս մաքուր փոխանցել այն, ինչ որ առաքյալը հիշել ու իրեն էր ասել։ Նախորդ անգամ ու գիտեմ, որ սա հետաքրքրորեն մի քանի անգամ եմ գրում, բայց սա շատ կարևոր է, իչե որ մեր մեջ տպվի, որ Աստվածաշունչ Մատթեանը ինքը սովորական գիրք չի, եւ իրապես որպեսզի այն սերտենք, մենք պիտի գոնե 10 կետերը հիշենք, ու այսօր պիտի տեսնենք, թե ինչպես այս 10 կետերը մենք նաեւ կիրառելու ենք մեր սերտողության մեջ։ Առաջինը արդեն փորձում ենք անել աղոթք եւ խոնարհ մոտեցում Աստծո խոսքին։ Երկրորդը Սուրբ Գրքի ճշգրիտ թարգմանության ընտրություն, այսօր պիտի տեսնենք, թե ինչքան կարևոր են ճիշտ թարգմանությունները։ Երրորդը առնված են երկու տարբեր Սուրբ Գրքերի թարգմանությունների համեմատական։ Գոնե ես նրանք ովքեր որ իմեյլներից փոխանցել են, հայերեն եւ անգլերեններն ուղարկում եմ, որ երկուսը իրար հետ տեսնենք եւ համեմատենք մեկս մյուսի հետ։ Բնագրերից օգտվելու անհրաժեշտություն։ Այս դեպքում, եթե նոր կտակարանն է, հունարեն, եթե հին է, եբրայերեն եւ հունարեն։ Իսկ քանի որ այդ հնարավորությունները շատերս չունենք, անգլերենում ասեցին, որ interlinear-ներ կան, ես գրադարանում ունեմ, կարող եմ ցույց տալ, որ բառ առ բառ է, իսկ հայերենում interlinear-ը գրափար թարգմանությունը, որ հրաշք է։ Եվ այս մասին էլ այսօր կտեսնենք գրափարի առավելությունները։ Նաև ավետարանների համեմատականների անցկացում։ Այսօր կհամեմատենք Մարկոսը, Ղուկասի ու Մատթեոսի հետ, ու կտեսնենք, թե ինչպես են սրանք իրար լրացնում։ Կոնտեքստի վերլուծում։ Շատ կարևոր է, որ կոնտեքստը հասկանանք, ոչ թե կոնկրետ ինչ-որ մի նախադասություն կամ բառ վերցնենք, որովհետև եթե այդպես անենք, չենք տարբերելու ավանդավորից։ Ընտրելու կամ նախընտրելու տեսքով, որ heresy բառը, հերետիկոս բառը ինքնին հենց այդ իմաստն ունի։ Նաև շատ օգնում է հատվածի բազմակի ընթերցումը, ոչ թե մի անգամ կարդանք ինչպես գեղարվեստական գիրք, այլ մի քանի անգամ կարդանք, որովհետև վստահեցնում եմ ձեզ, որ ամեն անգամ, երբ որ ընթերցում ես, մի նոր բան է Աստված բերում, որ չես տեսել, ու շատ պարզ այսօր եթե գնանք տուն, կամ երևի արեցինք շատերս, նույն տեքստը, որ փոքր տեքստ է, մի քանի անգամ կենտրոնացած կարդալուց, կտեսնենք, թե ինչքան նոր բան է դրվում մեզ, որը որ ասենք մենք չենք տեսել մի քանի ընթերցումից առաջ։ Բացի դրանից առանցքային բառերի կարևորություն, որ անգլերենով կոչում ենք keywords, այսինքն բառեր, որոնք որ հեղինակը հստակ այնտեղ է դրել, որպեսզի մենք կարողանանք լավ հասկանալ, թե ինչի մասին է խոսքը, այսինքն կենտրոնական իմաստ է դրել այս բառերին, որը շատ կարևոր է մեզ հասկանալու համար։ Մյուսը, որ շատ կարևոր է, ուղղափառ հայրերի մեկնություններից օգտվելու անհրաժեշտություն։ Իրապես առանց ուղղափառ հայրերի հնարավոր չէ ճիշտ հասկանալ Աստվածաշունչը։ Սրբերի գրականությունից դուրս անհնար է հասկանալ, որովհետև սա կոչվում է առաքելական շղթա, Քրիստոս փոխանցեց առաքյալներին, առաքյալներն էլ իրենց հաջորդներին, եւ սա ամենակարևոր բանն է քրիստոնեության մեջ, առաքելական հաջորդականություն։ Եվ հասկանանք, որ կա եւ բառացի ընկալում եւ խորքային այլաբանական ընկալում։ Այլ խոսքով ամեն ինչ տարածի պետք չի հասկանալ, զգուշ լինենք ամեն ինչ տարածի հասկանալուց, կնմանվենք Նիկոդիմոսին, նախորդ անգամ այս օրինակը բերեցի, որ երբ որ Քրիստոս ասեց քեզ վերստին պետք է ծնվել, իրեն թվեց, թե ինքը այդ մեծ հասակում պիտի մտնի մոր որովայնում նորից ծնվի,
բայց Քրիստոս ողջևորի ու խորքի մասին էր ասում, նույն հենց Աստծո խոսքն է, ինքը կարող է ուղիղ լինել, կարող է այլաբանական խորքային լինել, եւ այս երկուսն էլ մենք կտեսնենք ու վերջում պիտի հասկանանք, որ այս բոլորը մեր կյանքում պիտի փորձենք կիրառել, այլապես սա գեղեցիկ գիտելիք կլինի մեզ համար, բայց երբեք կիրառելի չի լինի մեր կյանքում։ Այսքան նախաբանից հետո հիմա փորձենք աղոթքով, այս դեպքում Սուրբ Հովհան Ոսկեբերյանի աղոթքի հիշեցումով սկսել, որը ինքը դարեր շարունակ արել է եւ եկեղեցիները դարեր շարունակ այս աղոթքը հիշել են։ Ակի ձեզ հիշեցնեմ աղոթքը, որ հետեւյալն էր, Սուրբ Հովհան Ոսկեբերյանն ասում էր. «Ով Տեր Հիսուս Քրիստոս, բացիր աչքիս աչքերը, սրտիս աչքերը, որ կարողանամ լսել եւ հասկանալ քո խոսքը եւ կատարել քո կամքը, քանզի ես պանդուխտ եմ այս երկրի վրա։ Մի թաքցնիր ինձանից քո պատվիրանները, այլ բաց աչքերս, որ կարողանամ ընկալել քո օրենքը։ Խոսիր ինձ հետ քո իմաստության ծածուկ բաների մասին, քո վրա եմ հույսս դրել։ Ով Տերին, քո գիտելիքով լուսավորիր միտքս եւ ճանաչողությունս, որ ոչ միայն կարևորեմ գրված պատգամները, այլ կատարեմ դրանք։ Թույլ տուր, որ ընթերցելով սրբերի կյանքն ու նրանց խրատները խուսափեմ մեղքից, վերստին կանգնեմ, պայծառանամ ու սրբվեմ հոգուս փրկության եւ հավիտենական կյանքը ժառանգելու համար, քանզի դու ես լուսավորում բոլոր նրանց, ովքեր խավարում են բնակվում եւ քեզանից է ամեն շնորհ եւ բարի գործ։ Ամեն»։ Եվ այս աղոթքով հիմա պիտի սկսենք այսօրվա նյութը, առաջինից 13 համարներն են սրանք, որ պիտի միասնաբար նախ ընթերցենք, որ հետո սկսենք սերտել։ Հետևյալն է. Հիսուս Քրիստոսի Աստծո որդու ավետարանի սկիզբը։ Ինչպես որ գրված է Մարգարեների գրքում, ահավասիկ ես ուղարկում եմ իմ պատգամավորին քո առաջից, որ կպատրաստի քո ճանապարհը քո առաջ։ Անապատում կանչողի ձայնն է, պատրաստեցեք Տիրոջ ճանապարհը եւ հարթեցեք նրա շավիղները։ Հովհաննեսը մկրտում էր անապատում եւ քարոզում ապաշխարության մկրտություն մեղքերի թողության համար։ Ամբողջ Հրեաստան եւ բոլոր երուսաղեմացիները գնում էին նրա մոտ եւ մկրտվում նրանից, որ գանան գետում, խոստովանելով իրենց մեղքերը։ Եվ Հովհաննեսը հագել էր ուխտի մազից կես եւ մեջքին կաշվե գոտի եւ նրա կերակուրն էր մորեղ եւ վայրի մեղր։ Նա քարոզում էր եւ ասում. «Իմ հետևից կգա ինձնից ավելի հզորը, որի առաջ արժանի չեմ խոնարհվելու, նրա կոշիկների կապերն արձակելու համար»։ Եվ Աստծո ոգին որպես աղավնի, որ իջնում էր իր վրա, երկնքից մի ձայն եկավ, որն ասում էր. «Դու ես իմ սիրելի որդին, որ ունես իմ ամբողջ բարեհաճությունը», եւ անմիջապես ոգին նրան հանեց տարավ դեպի անապատ, եւ նա այնտեղ էր 40 օր փորձվելով սատանայից, եւ նա գազանների հետ էր, իսկ հրեշտակները ծառայում էին նրան։ Արամ ջան, այստեղ առջևում երկու աթոռ կա, ավելի մոտ կարող եք գալ, եթե կուզեք։ Շատ լավ։ Ուրեմն, հիմա սկսենք արդեն կոնկրետ հասկանալ ինչպես ենք անելու։ Նախ ուզում եմ outline-ը ցույց տամ, ընդհանուր նկարագիր այս 3 համարների։ Նախաբանն էր 1-ից 3-րդ համարը, երկրորդ մասը Հովհաննես Մկրտչի կերպարի բացահայտումն էր, 4-ից 8 համարները, Տիրոջ մկրտության մասին խոսեց 9-ից 11 համարներում եւ Տիրոջ փորձությունը 11-ից 13 համարներում։ Այս outline-ները շատ կարևոր են, այս նկարագրականները, որոնք հետագայում մեզ պիտի օգնեն լավ հիշել, որովհետև ինչքան սիստեմատիկ ես հիշում Աստծո խոսքը, այնքան ավելի լավ է տպավորում քո մեջ։ Հաճախ մենք սա չունենք, հաճախ մենք այստեղից այնտեղից ինչ-որ բաներ ենք հիշում Աստվածաշնչից ու փորձում ենք իմի բերել, կամ ասում ենք, ինչ էր ասում ես, ինչտեղ է, որտեղ էր, որովհետև սիստեմատիկ կամ outline եղած չենք կատարել։ Դրա համար հենց առաջից օրվանից ես այս մի քանի անգամ այսպես պիտի տամ, որ փորձենք ինքներս մեզ համար այս նկարագրականները ընդհանուր պատրաստել, որ հասկանանք ինչի մասին է խոսքը եւ հեշտ լինի մեզ համար հիշելու։ Երբ որ մի օր մեկին փորձենք օգնել, որ բնական է Աստվածը տեսեք, պիտի դա շատ հստակ տեսնեք, ձեզ օգտագործելու է, որ մեկին Աստծո խոսքը փոխանցեք, արդեն կհիշեք, կարող եք նույնիսկ տեղը ցույց տալ, ասել Աստծո խոսքը այստեղ է ու այս է ասում։ Ինչ եղավ, եթե ուշադրություն դարձեցիք Մարկոսի ավետարանը շատ հակիրճ 1, 2, 3, 4, 5, 6 այս մի քանի կետերի մեջ կարծես թե մի ամբողջ Մատթեոսի կամ Ղուկասի 4 գլուխներն էր առել։
Մատթեոս։ Շատ խիտ է ավետարանը, ու ինձ համար շատ ավելի դժվար, որտեղ երբ որ Մատթեոսն է անում, Մատթեոսը շատ հանգամանալից, հերթով, բացատրում էր, տալիս էր ու ժամանակ ունես խոսելու, ժամանակ ունես վերլուծելու։ Մարկոսը մի նախադասությամբ մի ամբողջ պարբերություն է փորձում փոխանցել։ Օրինակի համար ուշադրություն դարձեք, ոչ մկրտության մասին մանրամասները տվեց, ոչ փորձությունների մասին, թե ինչպես չարափորձեց տվեց, ընդհանրապես ասեց ու անցավ, ասեց ու անցավ, ասեց ու անցավ։ Եվ հետաքրքրորեն փաստորեն Մարկոսը բաց թողեց մի քանի շատ կարևոր կետ, որը որ մենք լրացնում ենք մյուս ավետարաններով, այս դեպքում ավելի շատ մյուս համատեսական Մատթեոսով ու Ղուկասով, ինչն է հիմնականում բաց թողնված ավետումը, երբ որ հրեշտակը եկավ եւ ավետեց Աստվածամորը, որ զավակից ունենա։ Իսկ Մատթեոսում մենք կարդում ենք, որ հրեշտակը եկավ եւ ավետեց Հովսեփին, ասելով, որ կինը զավակ է ունենալու եւ իրեն չթողնես։ Տիրոջ ծնունդը, որ հրաշքների հրաշքն է, տաճարի ինձայումը, փախուստը Եգիպտոս եւ Եգիպտոսից վերադարձը, Նազարեթում բնակվելը եւ 12 տարեկանում տաճարում մնալը, 3 օր կորելը, այսպես է շատ պատումներ, փաստորեն Մարկոսը զանց է առել, ինչու։ Եվ սա համար եթե հիշեք նախորդ անգամ ես սա էի ասում, որովհետեւ իր աչքի առջև համաձայն մեր հայրերի արդեն ունեցել է նախորդ գոնը Մատթեոսին եւ չի փորձել նորից կրկնել, այլ փորձել է հենց հիմնականում Քրիստոսի առաքելությունից սկսի, որովհետեւ մինչեւ 30 տարեկանը Քրիստոս դեռ պատրաստվում էր։ Եվ 30-ից հետո է, որ մկրտությամբ սկսեց արդեն իր առաքելությունը, գնաց, քարոզեց, ուսուցանեց, եւ այս 3 տարվա ընթացքում հիմնականում կատարվեց իր առաքելությունը։ Ուրեմն փաստորեն Մարկոսի ամբողջ նպատակը հենց սա է։ Միանգամից ներկայացնել Քրիստոսի գործունեությունը, ոչ թե իր նախնիկ 30 տարվա կյանքը, որը արդեն իսկ ներկայացված էր 1 կամ 2 ավետարանների կողմից, այլ տարբեր հայրեր, տարբեր են մեկնում։ Եվ նույնիսկ հայրերն են, որ ասում են Ղուկասն էլ ուներ իր աչքի առջև։ Բայց սա մասին չենք խոսում։ Եվ ինչ ենք փորձելու հիմա անել։ Փորձելու ենք 3D, այսօր շատ տարածված բառ է, եռաչափ ձև ավետարանները տեսնել։ Նախ փորձելու ենք հատվածի ուղիղ իմաստը հասկանալ, բնագրերը ուսումնասիրելով, բնագրերը այսինքն բնական լեզուներ իրենց, գրված լեզուները։ Երկրորդը փորձելու ենք համեմատականներ անցկացնել մյուս աստվածաշնչային գրքերի հետ, եւ երրորդը փորձելու ենք այլաբանական ու խորքային իմաստ առնչել մեր կյանքին, սա ես անելու եմ վերջում, եւ որ հետո ավարտեմ խոսքս, քննարկումի ժամանակ բնականաբար պիտի խնդրեմ, որ հենց այս խորքային իմաստի քննարկում կատարենք մեկս մյուսի հետ, որ խմբերի պիտի բաժանվենք եւ դա կատարենք։ Առաջին նախադասությունը հետեւյալն է. Հիսուս Քրիստոսի Աստծո որդու ավետարանի սկիզբը։ Եթե կհիշեք, միշտ ասել ու շարունակելու եմ ասել, որ գրաբարը բացառիկ թարգմանություն է, կարծես թե ոչինչ սխալ չի այստեղ ասված, հենց առաջի Մարկոսի բառերը այսպես են սկսում, Հիսուս Քրիստոսի Աստծո որդու ավետարանի սկիզբը։ Բայց եթե գրաբարը կարդանք, որ եթե ուշադրություն դարձնեք, կանաչով եմ նշել, սկիզբն ավետարանի Հիսուսի Քրիստոսի որդու Աստծո։ Սկիզբ բառը ամենաառջևում ադրված։ Եվ եթե բնագիր ուշադրությամբ նայեք, հունարենը հենց այսպես է, Արխետու Էվանգելիու Իեսու Քրիստու Իու Θεու։ Եվ շատ հստակ են ինչ որ հունարեն բնագիրն ասում, նույնը եւ նաեւ գրաբարն ասում, բայց եթե ուշադրություն դարձնեք, հունարենի վերջի այդ Իու Աստծո որդի բառերը փակագծի մեջ են առնված, որովհետեւ որոշ ձեռագրեր այդ հատվածը չունեն, բայց հնագույններն ունեն ու հայերենը հնագույններից մեկն է, եւ մենք պահել ենք ճշմարիտը, որովհետեւ իրապես Աստծո որդի գաղափարը կա բնագրի մեջ։ Իսկ ինչի սկիզբ բառը կարեւոր է, որովհետեւ Մարկոս ուզում է սկիզբ բառով սկսել։ Եթե ուշադրություն դարձնեք, սկիզբ բառով սկսեց նաեւ որը, ինչը, ծննդոցը, Աստվածաշնչի առաջի գիրքը։ Այսինքն, եւ այստեղ ուշադրություն պիտի դարձնեք, թե ինքը ինչպես է սա համադրում մեկը մյուսի հետ, ասելով, որ սա նորի սկիզբ է։ Եթե ծննդոցով սկսում էր աշխարհի արարչագործությունը, հիմա այս ավետարանով սկսում է նոր աշխարհի արարչագործությունը, որը Քրիստոսով է լինում, ուսով այդ Քրիստոս որևէ այլ մարդ չի, ինքը ճշմարիտ Աստծո որդին է։ Ու սա շատ կարևոր է։ Եվ դրա համար հետաքրքիր է, որ այդ կապը, ինչպես է որ այստեղ ծննդոցի մեկի մեկ չեմ գրել, այն արխենորից սկզբից բառը շատ հստակ կա։ Բայց այս բառերը, ինչ որ մենք տեսնում ենք Մարկոսի մեջ, ամեն մարդ չէր ասի։ Օրինակ, եթե ուշադրություն դարձնենք,
Մատթեոսը ուրիշ ձև է սկսում։ Գիրք ծննդյան Հիսուսի Քրիստոսի որդու Դավթի որդու Աբրահամու։ Ծննդյան գիրքը Բիբլոսը, դրից Bible բառը թերևս վերցեցինք։ Ղուկասը լրիվ ուրիշ ձև է սկսում, ինչպես որ նախորդները գրել էին ով Թեոփիլը, ես էլ եմ քեզ ասում։ Հովհաննեսը լրիվ ուրիշ ձև է սկսում, իսկ սկզբից էր խոսքը կամ բանը Աստծո մոտ էր Աստված էր բանը։ Մարկոսը միակն է, որ ասում է Հիսուս Քրիստոս Աստծո որդին է։ Եվ դրա համար, եթե հիշեք նախորդ ժամանակ, նախորդ թեմայի ժամանակ ես խոսեցի, որ Մարկոսի սիմվոլը ո՞րն էր։ Առյուծ, այսինքն ինքը քաջաբար առյուծի նման միանգամից այս խոմենկոմ չի ընկնում, չի փորձում բացատրել, մանրանալ, միանգամից ասում է, որ Հիսուս Քրիստոս Աստծո որդին էր։ Եվ հետաքրքիր է, եւ այդ Հիսուս Քրիստոսի Աստծո որդու ավետարանն է սկսում հիմա։ Եվ հետաքրքրորեն ինչի եմ սա ասում, որովհետեւ սա նաև մեզ է վերաբերում։ Արդյոք մենք գիտակցում ենք, որ այսօր, երբ որ եկել ենք մայիսին, արդեն փորձելու ենք մեր կյանքը վերստին սկսել ու սկսել բարի լուրով, սկսել Աստծո խոսքի իմացությամբ, որովհետև սա է խորքի մեջ այն ամենակարևորը, որը մեզ բոլորիս պետք է։ Եվ այստեղ ուզում եմ շատ լավ հասկանալ, երկու տարբերություն կա։ Մարդիկ տարբեր են, բայց կարելի է երեք մասի բաժանել, յուրընդհանրապես մարդարարածի մոտեցումը հոգևորին։ Մեկ անտարբերություն է, կամ մեկին, այսպես ասած, չվիրավորելու համար կամ մի հատ տեսնեմ ինչ է կատարվում, հետո ասեմ տես եկա, բայց զբաղված եմ, հետ չեմ կարող գալ։ Մեկ ուրիշը աշխարհային լրիվ ընկալում է, որ գիտես աշխարհը այնքան գեղեցիկ է, ամենքան հոգսեր ունեմ, մեկը կամ մյուսը ես չեմ հետաքրքրվում, եւ մեկ ուրիշը հոգեվոր ու կարևորը տեսնելն է։ Եթե աշխարհային առումով նայենք, ավետարանը, որ բարի լուրն է, կամ այս դեպքում ավետիսն է, թերևս շատերի համար ավետարանը բարի լուր չի։ Մարկոսի համար կարող է եւ բարի լուր չլինել։ Ինչու՞։ Մարկոս առաջի սերնդի քրիստոնյա է, հալածվում էր հռոմեացիներից, ուղղակի սպանում էին, նախատվում էր հրեաներից, ստիպված էր գաղտնի հավաքվել մեկի կամ մյուսի տանը, իր անձի համար շատ լուրջ վտանգ կար իր կյանքին, եւ այս ամեն ինչ ինքը անվել մի մարդու համար, ով ոչ մեծահարուստ էր, ոչ հրամանատար էր, ոչ իշխանավոր էր, պարզ հյուսն էր, որ անգամ չարչարվել ու խաչվել էր բոլորի աչքի առջև։ Սա ինչ է դուրս գալիս, որ ոչ թե սա ուրախ լուր է, որ հայտնում ես, այլ սա տրագեդիա է, ողբերգություն է թերևս շատերի համար, հայք ինչի մասին ես խոսում։ Բայց այստեղ եթե վերջանար միգուցե, բայց շարունակությունը կա, ու նայած թե մենք որ աչքերով ենք դիտում։ Բայց այդ նույն անձը ինքը բացառիկ կյանքով ապրեց, բացառիկ հրաշքներ գործեց, իմաստության աղբյուր էր, եւ ամենակարևորը, որ Մարկոսին առիթ է տալիս, որ Մարկոսը բարի լուրը փոխանցի, արությունն է։ Այսօր Կարոս Արկավակը որ մոտեցավ, ասեց Քրիստոս հարյավի մեռելոց, որովհետև դեռ մենք հիսնակի մեջ ենք, դեռ մենք հարության շրջանի մեջ ենք։ Կարևորագույն լուրը, մեծագույն բարի լուրը, որ կա մեզ, սենց սա է, որ ու Մարկոսը հենց սա է փոխանցում։ Քրիստոս հարություն արել, ու դրա համար սա ողբերգություն չի, սա բարի լուր է, նույնը մեր կյանքում է։ Շուրջ մեզանից յուրաքանչյուրը պիտի իրապես գիտակցի որտեղ է իր ուշադրությունը կենտրոնացնում։ Դժվարությունների, խնդիրների վրա, թե Աստծո իրական ներկայության վրա, որովհետև եթե մեկն է, մեր կյանքը ողբալի է, իսկ եթե մյուսն է, մեր կյանքը երանելի է։ Ու Մարկոսը հենց սրան է մեզ տանում, որ ավելի լավը տեսնենք, ոչ թե խնդիրների մեջ ուրեմն առապենք ու թավալվենք։ Եվ շարունակում է, ինչպես որ գրված է մարգարեների գրքում, ուշադրություն դարձրեք, երկրորդ նախադասությունը արդեն ուղղորդում է դեպի մարգարեներին։ Անգլերենի մեջ այս տեքստն է, as it is written in Isaiah the prophet։ Կոնկրետ մարգարեի Եսայի մարգարեի անունն է տրվում։ Տեքստային առումով բանավեճ կա, թե Եսայի մարգարեի բառերը կան իրական բնագրի մեջ, թե չկան։ Ոմանք կարծում են, որ սա հետագայում հայրերը շտկել են, որպեսզի ինչու, որովհետև երբ որ մեջբերումը պիտի տեսնենք կատարված, ոչ թե միայն Եսայից է կատարված, այլ նաև Մաղաքիայից։ Այսինքն երկու մարգարեների մեջբերումը ինքը կատարվում։ Բայց նախ եւ առաջ հասկանանք, թե ինչի մարգարեն միանշապես ինքը փորձեց մեջբերել, որովհետև այսօր մեր հասարակության մեջ շատ կան մարդիկ, ու ես դեռ միշտ ես միտքը ասում եմ, որտեղ շատ էի տպավորվել, ժամանակին հեռուստացույցում տեսա անց կար, որ Աստվածաշունչը մեջտեղից պատրեց, ինքը տակարանը նետեց, ասեց հինը հրեաների պատմությունը, սխալը մենք նորով ենք առաջնորդվում։
Եթե մեկը պատռում է դա շատերս, եթե նույնիսկ չենք էլ պատռում, ես թույլ չենք տալիս այդ քայլը կատարել, բայց միևնույն ժամանակ չենք էլ կարդում, չենք էլ կարևորում։ Եվ դրա համար շատ կարևոր է, որ հասկանանք, որ Աստվածաշունչը ամբողջականություն է։ Եվ այդ նույն ինքը Մարկոսն էր մեզ փորձում բացատրել, որ Աստվածաշունչը ինքը ամբողջականություն է։ Եվ դրա համար էր ասում այն, ինչ որ մարգարեները այս դեպքում ասեցին 700, 800, 600 տարի առաջ, հենց հիմա իրականանում է։ Ընդհանրապես ավետարանիչները մասնավորաբար Մատթեոսը մոտ 10 մեջբերում ունի, երբ որ այս բառերն ասում, ինչպես որ գրված էր, գրվածքը կատարվեց։ Եվ սրա կարևորագույն հանգամանքը նա է, որ մենք հասկանանք, որ Քրիստոս Հիսուս այն մարդը չի, այն կերպարը չի, որով հենց այդպես օդից իջավ, իր մասին արդեն նախապես վկայված այլ խոսքով մի գիրք ունեմ հենց այս է, կոչվում է 100 Prophecies Fulfilled by Jesus։ Ոչ թե մեկ մարգարեություն իրականացավ կամ 2 կամ 10, 100 եւ ավել մարգարեություն իրականացան Հիսուս Քրիստոսի անձով։ Իսկ սա բացառիկ մի բան է։ Սա մեկ անգամ ևս մեզ փաստում այն մասին, որ ինքը իբրև այդպիսին աստվածային ծագում ունի, ոչ միայն իր մասին մարգարեություն կար, այլ նաև իր նախակարապետի անգլերենով forerunner-ի, այսինքն Հովհաննես Մկրտչի մասին էլ վկայություն կար։ Ուրեմն մի ամբողջական puzzle էր, եւ այդ puzzle-ը ինքը տեղն էր ընկնում, որ մարգարեները խոսել էին հարյուրավոր տարիներ դարեր առաջ, եւ հիմա այսօր առաջի դարում սա սկսում է իրականանալ, եւ Մարկոսը սա շատ հրաշալիորեն տեսնում ու բացատրում, Մանե ջան, այստեղ աթոռներ կան, որ մենք պիտի փորձենք հասկանալ։ Ուրեմն գալիս ենք այստեղ։ Ինչ է մեջբերումը, ինչ է մարգարեի խոսքը։ Ահավասիկ ես ուղարկում եմ իմ падգամաբերին քո առաջից, որ կպատրաստի քո ճանապարհը քո առաջ։ Ինչպես որ ասացի, երկու մեջբերում է, ոչ միայն Եսայից, այլ նաև Մաղաքիայից։ Եթե բացեք Մաղաքիա 3:1-ը, կտեսնեք, որ այս մեջբերումը Մարկոսը կատարում է, եւ այստեղ հետաքրքիր մի բառ կա։ Падգամավոր բառը հունարենով անգելոս, նաև հրեշտակ։ Ուրեմն սա շատ կարևոր է, ինքը երկու իմաստ ունի։ Մի կողմից падգամավոր, այսինքն մեկը, որ առաքվում է, բայց մյուս կողմից նաև հրեշտակ իմաստով։ Եվ այս երկու իմաստով էլ հայրերը հասկացել են։ Մեկը, որ իրապես Հովհաննես Մկրտիչը Աստծո падգամավորն էր, բայց միևնույն ժամանակ ինքը հրեշտականման մարդ էր։ Եվ դրա համար նաև այս բառն է օգտագործում իմիջիայլոց տեքստում մեկ այդտեղ նորից հրեշտակների մասին մենք պիտի ընթերցենք։ Իսկ ինչ էր այս մարդու, այս հրեշտականման մարդու առաքելությունը, կյանքի նպատակը, պատրաստել Տիրոջ ճանապարհը մարդկանց համար։ Եվ այստեղ շատ կարևոր է, որ հայկը ու մեզանից յուրաքանչյուր ինքն իրեն հարց տա։ Ինչ է իմ կյանքի նպատակը։ Երբ շատ բաներ կարող ենք ասել, ամենատարածված բանը, որ ասում ենք, երեխեքին տեղ հասցնենք, կրթություն տանք, ուսում տանք, մի երկու կոպեկ հետ գցենք, ժողովրդական խոսքով եմ ասում, մեր ամբողջ կյանքի նպատակը դա է, բայց երբևէ մենք մտածել ենք, որ երեխուս կյանքում, տղայիս կյանքում Տիրոջ ճանապարհը հարթելն է, այլ խոսքով, որ իմ տղան կամ իմ զավակը, եթե մենք կենտրոնում ենք տղայի կամ աղջկա վրա, Աստվածաճանաչ լինի, Աստծուն ճանաչ, այսօր Վաչոն Խացիկետ այս մասին էր խոսում։ Սա կարևորագույն օրինակն է, Հովհաննես Մկրտիչը մեզ օրինակ տվեց, որ մարդու կյանքի հիմնական նպատակը իրապես որ հարթելն է ճանապարհը, որպեսզի Քրիստոս ինքը գա եւ բնակվի, որովհետեւ այլապես անիմաստ է դառնում մեր իմացածը։ Բայց հետաքրքիր է, որպեսզի ես հարթեմ Տիրոջ ճանապարհը մարդու համար, որ այդ մարդը իրապես սկսի Տիրոջը ճանաչել, որպեսզի Մեսրոպը սկսի Տիրոջը ճանաչել, ես պիտի Տիրոջով ապրեմ, Տիրոջը հաճելի կյանքով ապրեմ։ Այլապես եթե ես խոսում եմ ավետարանի ու Քրիստոսի մասին, սակայն ես ինքս չեմ ապրում այդ կյանքը, ոչ մեկ չի հետևելու իմ օրինակին, առաջին իմ տղան։ Դրա համար է մեզանից յուրաքանչյուրից երկու պարտականություն կա, կամ մեծ պատիվ ու պարտականություն, առաջին ապրել աստվածահաճո կյանքով, մաքուր կյանքով, եւ երկրորդը օգնել, որ դիմացինի ճանապարհը հարթենք, որպեսզի դիմացինը ինքը կարողանա գտնել Քրիստոսին։ Բայց հետաքրքիր էս միտքը կա եւ շարունակում անապատում կանչորից այն է պատրաստեցեք Տիրոջ ճանապարհը եւ հարթեցեք նրա շավիվները ու այստեղ շատ կարեւոր մի միտք։
ինչ ենք անում, որ հարթենք ճանապարհը։ Երկու ձև են հայրերը հասկանում։ Ճանապարհը երկու խնդիր է ունենում։ Մեկը կամ փոս, մեկը բլուր, անհարթություններ, քարեր։ Եվ նույնը մեր կյանքն է։ Մեզանից ոմանք կարիք ունեն այդ թերությունները լցնելու։ Մեր կյանքում ունենք թերություններ։ Դրանք այդ փոսերն են, որ պիտի հարթենք։ Եվ Եսայի 40-ը հենց այս մասին է, եթե ընթերցեք շարունակությունը խոսում է լեռների, բլուրների մասին եւ նաեւ ծերպերի մասին։ Եվ երկրորդը այդ ավելորդությունները, որ մեր կյանքում կան, դրանք հավասարացնենք։ Այլ խոսքով, սա շատ գործնական առաջարկ է մեզանից յուրաքանչյուրի համար, որ օգնենք, երբ որ մեր հարազատ ընկերը, բարեկամը, ամուսինը, կինը ունեն թերություններ, փոսեր իրենց կյանքում կամ ավելորդություններ, հարթեցնենք, որովհետև Տերը սիրում է ուղիղ ճանապարհով ընթանալ։ Բայց նորից գալիս է նրան, առաջինը սկսենք մեզանից։ Մենք այդ փորձառությունը կատարած լինենք, որպեսզի նաև օգտակար լինենք մեր սիրելիին։ Եվ եթե այդպես ենք անում, շատ կարևոր մի բան ենք անում։ Եվ այստեղ տեսեք այս թարգմանությունը նորից ուզում եի շեշտել, որովհետև ասում է անապատող կանչողի ձայնն է, պատրաստեցեք Տիրոջ ճանապարհ եւ հարթեցեք նրա շավիղները, իրականում հարթեցեք բառը սխալ բառ է։ Գրաբարում ասում է ուղիղ արարեք։ Ուղիղ բառն է։ Իսկ ուղիղը շատ կարևոր իմաստ է տալիս, որովհետև ուղղափառ բառը, օրթոդոքս բառը հենց այս իմաստը ունի, մեզանից յուրաքանչյուրը կարող է ուղիղ ճանապարհով ընթանալ, եթե իրապես ճիշտ եկեղեցու մեջ է։ Թե իրապես Քրիստոսի իրական եկեղեցու մեջ է, այն եկեղեցու մեջ է, որ իր հետնորդներն են հիմնել, այլ խոսքով առաքյալներն են հիմնել։ Իսկ այս նախադասությունն ինքը հայերենի մեջ է շատ տարածված է, ձայն բարբառո հանապատի։ Հենց սրա մասին էր խոսքը, ձայն բարբառո հանապատի։ Ինչու նաև հանապատը։ Որովհետև մենք էլի անապատի մասին այսօր խոսելու ենք, անապատը մի վայր է, որը կարծես թե կենդանություն չունի, այնտեղ մարդ չկա, շունչ չկա, այս վերջերս ընտանիքով գնացել էինք, ուր ենք գնացել քաղց, Մեռյալ ծովի Death Valley, Մեռյալ հովիտ, կարծես թե կյանք չկա, կենդանություն չկա, բայց նույնիսկ այդ դեպքում, երբ որ դու ձայն ես հանում, դու փորձում ես քարոզել, խոսել Աստծո խոսքը, վստահելի որ լսվելու է, սա էր ասում ամբողջը։ Եվ նույնը մեր հաճախ մեր միջավայրում անում։ Երբեմն փորձում ենք Աստծո մասին խոսել, վկայել կամ ծաղրում են մեզ, կամ անտեսում են մեզ, ու կարծես թե անապատում ես խոսում։ Երբեմն ձեզ անկեղծ ասեմ, դեպքերը դասերի ընթացքում, մեր այս քննարկումների ընթացքում մարդիկ կան սխունգի նման քաշում են։ Մարդիկ կան անապատ կարծես լինեն, խոսես չխոսես, կարծես թե չոր պատի հետ ես խոսում, դա ժամանակավոր է, եթե մնում են, բնականաբար դա անցնում է, բայց ինչ է լինի պարագան, նույնիսկ եթե մարդկանց հետ է շփվում, որ կարծես թե պատ է ու ինչքան էլ փորձում ես իրան ներկայացնել եւ ինքը չի ընդունում, շարունակի, որովհետեւ հենց սա էր ասում Մարգարեն, միևնույն է Տերը հասնում, որովհետեւ խոսքը ի վերջո գտնելու է իր արձագանքը։ Եվ հենց այստեղ գալիս է առաջի կերպարը։ Եվ հետաքրքրորեն Մարկոսի ավետարանում առաջի կերպարի մասին, որ ինքը խոսում է, ոչ թե Հիսուս Քրիստոսն է, այլ Հովհաննես Մկրտիչն է։ Եվ ասում է Հովհաննեսը մկրտում էր անապատում եւ քարոզում ապաշխարության մկրտություն մեղքերի թողության համար։ Աստորեն այդ հրեշտակը, որ նախապես ասում էր պիտի գա կամ այդ պատգամաբերը, որ պիտի գա, Հովհաննեսն էր։ Եվ Հովհաննեսը բացառիկ կերպար է։ Մի քանի առումով, ընդհանրապես Հովհաննեսի մասին մյուս ավետարները շատ են խոսում, մի քանի միտք հիշեցնեմ մյուս ավետարներից, առաջինը, որ Լուկասի առաջի գլխի ամենավերջի համարում ենք ընթերցում 80-ի մեջ, որ ասում է Հովհաննեսը, եւ ուզում եմ ընթերցեմ, եւ մանուկ աճում ու զորանում էր հոգով, եւ մնում էր ամայի տեղերում, մինչեւ Իսրայելում նրա ողորելի երևանը։ Այսինքն ինքը արդեն պատանեկության տարիքից ապրում էր ամայի, այսինքն անապատի վայրերում եւ ծրագիր ուներ իրականացնելու։ Ինչ էր իր ծրագիրը։ Աստծո ճանապարհը հարթել, բայց այս ընթացքում հետաքրքիր մի կերպար է Հովհաննես ինքը կոմպրոմիսի չի գնում ճշմարտության հետ։ Եվ դրա համար ինքը նահատակվեց, դրա համար ինքը գլխատվեց։ Որովհետև հաճախ մենք կոմպրոմիսի ենք գնում հոգևոր արժեքների համար։
Դե լավ ոչինչ, սա էլ կլինի, եկեղեցին է, խնդիր չի, հավատքն է, նորմալ է, թող վիրավորեն, Քրիստոսին բացասական բաներ են խոսում, մենք չլսելու ենք տալիս, հաճախ մենք ինքներս ենք անում, միշտ իմ համար ամենացավն է, որ կարող է սիգարետը ծխեն եւ ուղղակի նետեն եկեղեցու բակ կամ երբեմն մի անգամ հեռվից էլ տեսա, որ պատի վրա հանգցնեն։ Սա ամենացավալի բանն է, որ անում ենք, այդ նախանձախնդրության պակասն է։ Հովհաննեսը այդ նախանձախնդրության պակասը չուներ։ Ինքը գիտեր, որն է ճշմարիտը, ու ոչ միայն գիտեր, որն է ճշմարիտը, ինքը ճշմարիտ թագավորին ասեց դու սխալ ես։ Թագավորին ասեց դու սխալ ես։ Իմանալով հանդերձ, որ ինքը դրա համար կարող է իր կյանքից զրկվի, բայց ճշմարտությունն առավել էր ամեն ինչից։ Այս կերպարն է Հովհաննեսը, որը որ փաստորեն մերժել է ամբողջ լյուքսը, աշխարհային, այսպես հաճույքները, հիմա պիտի տեսնենք ինչ հակոստներ ուներ ու ինչ էր ուզում։ Եվ ամբողջությամբ նվիրվել է Աստծուն։ Իր ամբողջ կյանքը ինքը նվիրել է Աստծուն։ Եվ դրա համար էր, որ Ղուկաս 7-ի մեջ 7:28-ում Քրիստոս պիտի ասեր, որ կանանցից ծնվածների մեջ չկա մեկը, որ նրանից մեծ է։ Տեսեք 5 տականում բազում մեծեր կային, Մովսեսի նման, Աբրահամի նման, Նոյի նման, որևէ մեկը համաձայն մեր Տիրոջ ու Փրկչի այդքան մեծ չի, ինչքան Հովհաննեսը, որովհետև ինքը իր ամբողջ էությամբ նվիրվեց Տիրոջը ու հենց այս մարդուն էր, որ տրված էր այս մեծագույն պատիվը, բայց գիտեք նաև ինչ պատիվ էր տրված Հովհաննեսին, որ փակի 5 տակարանը եւ սկսի նորը։ Եվ դրա համար է, որ Մարկոսը Հովհաննես Մկրտիչով է սկսում իր ավետարանը։ Այսինքն նոր տակարանը սկսեց ոչ թե Հիսուս Քրիստոսով, այլ նախակարապետով, Հովհաննես Մկրտիչով։ Եվ հիմա է, որ ինքը այս բարի լուրն է մեզ փոխանցում, որ ժողովուրդ նորը սկսեց, նոր ուխտը սկսեց, նոր տակարանը սկսեց, հինը անցավ, հինի էջը փակեցին Հովհաննեսով։ Իսկ Հովհաննեսը այնքան ինքը տարածված է եղել մեր կյանքում, որ նույնիսկ մինչև հիմա Հովհաննեսյան, Մկրտչյան, Կարապետյան կամ անունները չէ, հենց մեր Հովհաննես, Մկրտիչ, Կարապետ, այս բոլորը իր անձի հետ են առնչվում, նույնիսկ ավելին։ Եթե ուշադրություն դարձնենք մեր մանրանկարներին, Քրիստոսի մեծագույն բարեխոսները, որ միշտ իր աչու ձախ կողմին են, մեկը Աստվածամայրն է, մյուսը Հովհաննես Մկրտիչը, որ մշտապես բարեխոսներ են իր համար։ Իսկ ինչ էր ինքը խոսում, ինչ էր ուզում, որ մենք հասկանանք։ Առաջի բանը հետևյալն էր, ապաշխարություն։ Ապաշխարություն եւ նույնիսկ ավետարան այս բառակապակցությունը օգտագործեց, որ մենք շատ քիչ ենք ասում, ապաշխարության մկրտություն, անգլերենով baptism of repentance, ապաշխարության մկրտություն։ Հունարենով այս բառը գեղեցիկ բառ է, մետանոիա, որը նշանակում է մտքի փոփոխություն։ Եվ սա շատ կարևոր է, երբ որ այս բառը այնքան տարածված է այսօր, ապաշխարել եմ, ապաշխարած եմ եւ այլն, այս գաղափարները այնքան տարածված են, հաճախ չենք էլ անդրադառնում ինչի մասին է խոսքը։ Ապաշխարել նշանակում է միտքը լրիվ փոխել։ Եթե ունեիր որոշակի ճանապարհ կամ մտածելակերպ, հակառակ ձև ես մտածում, բայց հակառակ ձևը պիտի լինի աստվածահաճո ձև, ոչ թե սովորական։ Եվ եթե դա քո կյանքում դու տեսնում ես, ու եթե դա դու կիրառում ես քո կյանքում, դու սկսում ես ապաշխարության ընթացքը, որովհետև ապաշխարություն երկրորդ կետը, որ դրել եմ, ընթացք է։ Եվ հիմա պիտի տեսնենք, որ ամբողջ ավետարանը մեզ փաստում է, որ ապաշխարությունը ընթացք է, մի անգամվա կատարված գործողություն չի, այլ անընդհատ կատարվող գործողություն, անընդհատ դու մաքրագործվում ու գնում ես առաջ։ Եվ շատ կարևոր մի հանգամանք եմ այստեղ դրել, ապաշխարությունը մեզանից առավել բառ, ինքը շնորհ է։ Աստված շնորհ, այսինքն նվեր է։ Աստված այդ նվերը մեզ տվել է, մենք վերցրել ենք։ Եթե չվերցնենք, չէր լինի, բայց եթե վերցրել ենք, դա էլ է քիչ, պիտի կարողանանք պահել։ Բազում անգամ այս վերջի 20 տարիների ընթացքում շատ հազարավոր մարդիկ են եկել ու գնացել մեր խմբերի մեջ, եւ իրապես տեսնում ես անձի, որ գալիս է, ընթացքը փոխում է, միտքը փոխում է, սկսում է դեպի աստվածահաճո ընթացքով շարժվել, բայց այդ շնորհը, որ ինքը ձեռք է բերել, չի պահում։ Ու նորից գնում է, ու այս մասին էր նաև, չէ, որ բազում անգամներ առաքյալները խոսում էին։ Ու դրա համար էլ առաքյալը այնքան խիստ Պետրոս ասում էր, չնմանվեք այն շներին, որ այդ փսխացին է գնում, կամ այն խոզին, որ նորից գնում է ցեխի մեջ է թավալվում։ Եթե դուրս եք եկել ցեխից, մի գնացեք նորից ցեխը։ Ու ինչքան է կարևոր, որ մենք կարողանանք այս ապաշխարության շնորհը իրապես պահել։ Եվ դա վերջի կետը, որ ուզեցի ապաշխարության մասին հիշեցնել, հետևյալն է։
ինքը ամեն օրվա լվացում ենթադրում, ամենօրյա լվացում, ամեն օր ապաշխարում ես, ամեն օր լվացվում ես, ես այսօր մի քանի անգամ լվացվել եմ, ըստ մեզանից յուրաքանչյուրը նույն վիճակի մեջ է, ապաշխարությունը ամենօրյա ընթացք է, չասենք, որ մի տարի առաջ ապաշխարել ենք, կամ հենց ինչ օրը ապաշխարեցինք, կամ պահքի շրջանը լավ շրջան էր, ապաշխարության շրջաներ արեցինք ու վերջացրեցինք, ամեն օր ենք սա անում, որովհետև ամեն օր ունենք լվացվելու կարիք ու հենց սա է, որ Հովհաննես Մկրտիչը այս մարդկանց ու մեզ բոլորիս ուրեմն քարոզում էր եւ ովքեր էին գալիս իր մոտ ամբողջ Հրեաստան եւ բոլոր Երուսաղեմացիները գնում էին նրա մոտ եւ մկրտվում նրանից Հորդանան գետում խոստովանելով իրենց մեղքերը եթե ամբողջ Հորդանանը ամբողջ Հրեաստան եւ Երուսաղեմը գնում են փաստորեն բոլորն էլ ապաշխարեցին բայց խորքի մեջ այստեղ մեզ օգնում է Հովհաննու ավետարանը մեզ ցույց տալու համար, որ բոլորը չէ, որ ապաշխարեցին, որովհետև այստեղ Հովհաննու 1-ի մեջ մենք ընթերցում ենք, որ փարիսեցիները մարդիկ են ուղարկում Հովհաննես Մկրտչին ու ասում են դու ես Քրիստոսը, որ պիտի գայր։ Ինքը ասում է չէ, դու ես Եղիան, չէ, եւ այլ այսպես շարունակ։ Այդ խոսքով մարդիկ էին, որոնք որ երբեք չուզեցին խոստովանել իրենց մեղքերը, երբեք չուզեցին հասկանալ, որ իրենք սխալ ճանապարհի մեջ են, ու քանի որ իրենց կյանքը սխալ սկսեցին, հենց այս նույն մարդիկ էլ ովքեր եղան, որոնք Քրիստոսին խաչեցին։ Ուրեմն երբ որ կյանքը սխալ է գնում, ու ապաշխարություն քո կյանքում չկա, դարձ չկա, անդրադարձ չկա, միշտ դիմացինին ես մեղադրում, միշտ դիմացինն է մեղավոր, միշտ դիմացինն է վատ։ Դու ի վերջո գնում ես դեպի Քրիստոսին խաչելու ճանապարհով։ Իսկ երբ որ դու անդրադառնում ես քո սխալները, այդ ժամանակ արդեն այդ ճանապարհը ամբողջությամբ փոխում ես ու գնում ես դեպի խոնարհության ճանապարհով, որը որ շատ կարևոր է։ Ինչու Հորդանան գետ։ Հորդանան գետը խիստ խորհրդանշական է, մի փոքրիկ ակնարկ համեմատական պիտի անցկացնեմ։ Եթե կհիշեք, երբ որ հրեաները 40 տարի դեգերեցին անապատում այդ մեծ երազանքով, որ պիտի մտնեին ավետյաց երկիր, վերջի պատնեշը Հորդանանն էր։ Եվ Հորդանանի մեջ էր, որ իրենք անգլեցին, ջրերի չան, եւ իրենք անցան։ Հորդանանով բացվեց ավետյաց երկիր գաղափարը։ Այսօր մկրտության նույն Հորդանան գետի մեջ բացվում է ոչ թե սովորական ավետյաց երկիր գնալու ճանապարհը, այլ երկնային արքայություն գնալու ճանապարհը, ու հենց սա էր, որ Մարկոսը ուզում էր, որ մենք հասկանանք։ Ու հենց այստեղ այս պարագայի մեջ նաև մի շատ կարևոր պահել եղավ, որ բոլորը գալիս ու խոստովանում էին իրենց մեղքերը։ Այսինքն սա գիտեք ինչ էր։ Սա կոչվում է ընդհանրական խոստովանություն։ Երբ որ երբեմն հաճախ մեր ժողովրդին ասում են եկեղեցու ինչի ընդհանրական խոստովանություն կատարում, որտեղ է գրված, հենց այստեղ, որ բոլորը գալիս էին, ոչ թե անհատական էր խոստովանում մեղքերը, այլ ընդհանրական էր խոստովանում ու բոլորը չէին ամաչում խոստովանել իրենց մեղքերը։ Նույն օրինակը պահված է նաև այսօր եկեղեցում, երբ որ հաղորդությունից առաջ մենք ընդհանրական խոստովանություն ենք կատարում եւ մոտենում ենք ու մեղքերի ներում ակատում։ Ու այստեղ հետաքրքիր է հայրերը, եթե նկատեցիք, ընթերցեցիք, հետաքրքիր միտք էին ասում էին 5 կտականում ամեն մի մեղքի համար մի խաղության ձև կար։ Բայց նոր որ սկսում է ամեն մի մեղքի համար մի խաղության առանձին ձև չկա, ընդհանրական մի ձև կա։ Խոստովանում ես եւ դրանով նաեւ սկսում ես քո փրկության ճանապարհը ընթանալ, կապ չունի թե ինչ մեղք ես գործել, կարևորը խոստովանում ես արդյոք այդ մեղքը, թե չես խոստովանում։ Եվ հիմա գալիս է Հովհաննեսի կերպարի ավելի մանրակրկիտ բացատրությունը, որ հետևյալն է, երբ Հովհաննեսը հագել է ուխտի մազից կեստ, եւ մեջքին կաշվե գոտի եւ նրա կերակուրներ մորեղ եւ վայրի մեղր։ Հիմա փաստորեն այստեղ է, եթե մի հոգի հետ հիմա մեր մեջ կա, Հովհաննեսի կերպարով, ուխտից ուրեմն շորով, մազերից շոր, կաշվե գոտի եւ ոչինչ չի ուտում բացի մորեխից եւ վայրի մեղրից, մենք տարօրինակ կտեսնենք այդ մարդուն, կասենք, այս մարդը խելագարվել է թերևս, որտեղ մենք գեղեցիկ հագնված ենք, մեր օծանելիքը քսել ենք, պատշաճ հագուստով եկել ենք եւ այլն այստեղ նստել ենք, շոկից նեղվում ենք, մի քիչ էսի միջացում էսրով, ու դրա հակառակ տեսնում ենք Հովհաննեսին, որը որ այս կերպարն է, ժողովուրդ, ինքը մեզ օրինակ է։
Հիմա ուշադրություն դարձրեք, Քրիստոս չասեց, որ պիտի Հովհաննեսի նման ապրեք, բայց եղան մարդիկ, որ ապրեցին իրենց կոչում ճգնավորներ, բայց նաև Քրիստոս չասեց, որ սա վատ է, ընդհակառակը գովեց այս ձևի ապրուստը, որը որ ամբողջությամբ մերժում էր աշխարհային, այսինքն մարդը միայնակ էր, միայնակ այն առումով, որ մարդկանց հետ շրջապատված չէր, Աստծո հետ էր, մարդը աղքատ էր, մարդը անտաշ հագուստներով էր, կիսով չափ քաղցած էր, բայց գիտեր քչով բավարարվել։ Հետաքրքիր է, որ այդ ամբողջ իր ժամանակը, որը որ ինքը պիտի դներ աշխարհի վրա, ինքը դնում էր ինչի վրա, Աստծո վրա։ Ու դրա համար ուշադրություն դարձեք, Հովհաննեսի կերպարը ինչ որ չափով նաև օրինակ է հանդիսացել կուսակրոն հոգևորականներին, որովհետև նույն կուսակրոն հոգևորականներն էլ 3 ուխտ են կատարում, խոստում են անում Աստծուն, չամուսնացյալ հոգևորականները, առաջինը ուսությունն է, ինչպես որ Մկրտիչն էր կույս, ամուսնացած չէր, երկրորդը հնազանդությունն է Աստծո խոսքին ու ղեկավարին, եւ երրորդը աղքատությունն է։ Այս 3 ուխտերը հոգևորականը կատարում է։ Հիմա մի բան պահում է դա, թե չի պահում, ոմանք պահում են, ոմանք չեն պահում, բայց շատ հստակ ու պարզ է, որ այս օրինակը վերցված է մեծերից, որ եւ ուսությունը, եւ աղքատությունը, եւ հնազանդությունը վերցված է Սուրբ գրային մեծերից, որ մենք էլ պիտի փորձենք ուրեմն օգտագործել։ Շատ հետաքրքիր մի միտք կա, արդյոք մորեխը 5 տակարանում մաքուր ուտելիք էր, թե չէ։ Մաքուր էր։ Հետաքրքիր է, եթե ընթերցենք Ղևտացիս 11:22-ը, մորեխ թույլ էր տրվում ուտել, խոզ չէր կարող, բայց մորեխ կարող էր։ Եվ այս վերջերս այդ մեր ճամփորդության ժամանակ մտանք gas station, որպեսզի լիցքավորենք, տեսնեմ մորեխներ են վաճառում ուտելու։ Եվ հետաքրքիր է, միանգամից ակամայից հիշեցի Հովհաննես Մկրտիչին, որ հենց նույն անապատում կարծես ու մորեխ էր ուտում, որը որ մեղք չէր, այսինքն մորեխը համարվում էր մաքուր կենդանի, կարող էր ուտել ու մինչև օրս էլ ուտում են ոմանք, բայց հետաքրքրորեն ինքը ինչի նաև խորհրդանիշն է, միշտ ուզում եմ ասել, ժուժկա, քչով բավարարվելու խորհրդանիշներ, այլ խոսքով Հովհաննես Մկրտիչը ցույց էր տալիս, որ նեղ ճանապարհը, որի մասին որ պիտի հետագայում մենք լսենք, որն է ու որը կարող է լինել։ Եվ դրա համար, եթե ուշադրություն դարձնեք, պատահական չի նաև, որ Մարկոս Ավետարանը այս մասին է խոսում, որովհետև Մարկոսը Եղիային հավնատում է Հովհաննեսի հետ։ Եվ հետաքրքիր է, Եղիան էլ նույն ձևով էր հագնված, մազեր եւ կաշվի գոտի, Եղիայի խոստումը կար Մաղաքիայի մեջ, որ ուղարկելու է մի օր Աստված նույն Եղիային հետ ուղարկելու, որտեղ Եղիան եթե հիշեք երկինքան բացվեց, եւ ինչն էր հետաքրքիր, որ Եղիան ասում է Մատթեոս 17-ի մեջ, Հիսուս պատասխանեց եւ ասաց. Եղիան կգա եւ կվերահաստատի ամեն ինչ, բայց ձեզ ասում եմ, որ Եղիան արդեն իսկ եկել է, բայց նրան չճանաչեցին։ Ուրեմն Տերը ինքը Եղիային նմանեցրեց Հովհաննես Մկրտչի հետ։ Այլ խոսքով ամբողջ մարգարեությունները կարծես իրականանում էր եւ այն Եղիան, որին սպասում են, որ պիտի գար, ու դրանից հետո իրապես Աստծո թագավորությունը սկսեր, եղավ, բայց ոչ կոնկրետ Եղիա անձը, Եղիայի հոգի ունեցող անձը, Եղիայի կերպարը ցույց տվող անձը, որ այս դեպքում Հովհաննես Մկրտիչն էր։ Եվ ինչ էր ասում Հովհաննես Մկրտիչը, հետաքրքիր մի բան ասեմ։ Մինչև հիմա Հովհաննես Մկրտիչը սուպերստար է, մեր լեզվով ասած, աստղ է։ Բոլորը իրան գիտեն, բոլորը իրանով զմայվում են, յուրահատուկ Աստծո մարդն է, իրան են գնում, իրան են խոնարհվում, ամբողջ Հրեաստանը չէ, Ավետարանը ասեց գնաց, ու ինքը բոլորին մկրտում է, ու պատկերացրեք, եթե բոլորը քեզ են ենթարկվում կամ բարձրացնում, ինչքան քո եսը պիտի բարձրանա։ Որ բնական է, չէ՞։ Դրան հակառակ, տեսեք ինքը ինչ ասում։ Իմ հետևից կգա ինձնից ավելի հզորը, որի առաջ արժանի չեմ խոնարհվելու նրա կոշիկների կապերն արձակելու համար։ Այլ խոսքով աշխարհային փառքը իրան բացարձակ չխանգարեց, որ ցույց տա, որ ես չեմ, այդ մարդը, որին դուք այսքան բարձրացնում եք, ես չեմ, այս մեկն է, որին դուք դեռ չեք ճանաչում, որտեղ Հիսուսին դեռ չեն ճանաչում,
Ու հիմա գալու ենք ու դու տեսնելու եք, թե ինքը իրականում ով է ու ես ով եմ։ Ու հաճախ սա այնքան կարևոր է, որովհետև մենք այստեղ Հովհաննես Մկրտչի մեջ տեսնում ենք հպարտության բացակայությունը։ Պարզ օրինակ բերեմ։ Ու խնդրում եմ մեզանից յուրաքանչյուրը թող իր վրա վերցնի։ Եթե մեկը թեկուզ քո ամենահարազատը, քո ամենահարազատի ծնողդ ասում է, քո եղբայրը ավելի արժանի է, քան դու համ քո ծնողին ես սիրում, համ քո եղբորը։ Բայց քանի որ ինքը քեզ համեմատեց ու քեզ ավելի ցածրացրեց, միանգամից քո եսը բանամ, ոչ հասկացա ինչ ես ինձ ասում։ Ինչ ես ինքը ինձանից լավն է, բայց չես հիշում, որ ինքը սենց արեց։ Այսինքն միանգամից մեր եսը սկսում է վիրավորվել ու մենք սկսում ենք դիմացինին ցածրացնել։ Դրան հակառակ, ու այստեղ կոնկրետ եղբայրների մասին չի, Հովհաննեսը ասում է ինքը ինձանից մեծ է, այնքան մեծ է, որ անգամ իր կոշիկների կապերն արձակելու ես արժանի էլ չեմ։ Հետաքրքիր է, նաև շատ կարևոր մի բան կա, որ այստեղ տեսնում են, որ Հովհաննեսը ավելին ինքը ուրախանում է, երբ որ Քրիստոս բարձրանում է, եւ մենք սա տեսնում ենք Հովհաննու ավետարանի 3:30-ում, եւ որ ասում են ինքը պետք է բարձրանա, իսկ ես պետք է խոնարհվեմ, ես տեսնում եմ Փեսային եւ ասում եմ ուրախանում եմ իմ Փեսայի հաջողությամբ։ Սա է իրական քրիստոնյայի նկարագիր։ Ու արդյոք հայկը ես կամ մեզանից որևէ մեկը կարող ենք այս օրինակը վերցնել, որ ոչ թե մեր եսը բարձրացնենք, երբ որ մեկին գովում ենք, մեզանից ավելի բարձր են դնում, այլ ընդհակառակը ուրախանանք այդ մարդկանցով, որովհետև փաստորեն իրենք ավելի արժանի են, բայց այս ամենի մեջ մենք Քրիստոսին փորձենք տեսնել, որովհետև Քրիստոս է այս ամենը։ Ու հետաքրքիր մի պարագա ասում է Հովհաննեսը, որ Քրիստոս հզոր է, հզոր բառն է օգտագործում, powerful, mighty։ Արդյոք մենք Քրիստոսին հզոր ենք տեսնում։ Շատ հաճախ ենք մենք, ես լսել եմ քանի անգամ մեր այստեղ հավաքների ժամանակ է մեր խեղճ Հիսուսը։ Հիսուսը երբեք խեղճ չի։ Հիսուսը հզորների հզորն է, մեծերի մեծը։ Ու Հովհաննեսը այս պատգամն է մեզ տալիս, աշխարհային աչքերով մինը։ Ինքը հզորն է, ինքը մեծն է, որի կոշիկների կապերն անգամ արձակելու ես իրավունք չունեմ։ Եվ մեզանից յուրաքանչյուր ուրեմն ինչ է դուրս գալիս, որ պիտի նաև Հովհաննեսից սովորենք, թե ով է Քրիստոս, ճիշտ ընկալում ունենանք Հիսուսի մասին, որովհետև միգուցե աշխարհը իրան խեղճ տեսավ, բայց իրական քրիստոնյան հոգով աչքերով տեսնում է, թե Քրիստոս ինչքան զորեղ է, ու ինչ կատարեց Քրիստոս մարդկության պատմության մեջ, Քրիստոսի կատարած կամ թողած ազդեցությունը որևէ մարդ չի թողել, ում ուզում եք վերցրեք։ Եվ ինչ էր ասում էր 8-ին հասան, ես ձեզ ջրով եմ մկրտում, իսկ նա ձեզ կմկրտի Սուրբ Հոգով։ Նորից մարգարեության հիշեցումը։ Հովել 2-ի մեջ մարգարեն ասում էր այն օրերին իմ հոգուց կհեղեմ իմ ծառաների վրա, իմ աղախինների վրա ևս։ Այսինքն այդ հոգին, որ Աստված խոստացավ, որ պիտի գա, հենց այդ հոգին է, որ Քրիստոսի օրով սկսեց գալ։ Բայց մի շատ կարևոր հանգամանք կա այստեղ։ Մենք տեսնում ենք թերի մկրտություն եւ կատարյալ մկրտություն։ Թերի մկրտությունը Հովհաննեսի մկրտությունն էր, կատարյալ մկրտությունը Քրիստոսի մկրտությունն էր։ Այսօր յուրահատուկ սխալ աղանդավորական միտքի մեջ ենք։ Շատ աղանդավորներ ասում են հայրաքելական եկեղեցու մկրտությունը ջրով մկրտությունն է, բայց հոգով մկրտությունը մեր մոտ է։ Եվ վստահ շատերս սա լսել են, միգուցե շատերս էլ ցավոք սրտի հետևել ենք այս սխալ ուղղությամբ։ Ուշադրություն դարձրեք, հայրաքելական եկեղեցին Հովհաննեսի մկրտությամբ չի մկրտում։ Հայրաքելական եկեղեցին մկրտում է Քրիստոսի մկրտությամբ։ Իսկ Քրիստոս ինքն էր, որ ասեց այդ մկրտությունը եւ ջրով է, եւ հոգով է, ջուրը չհանեց։ Եվ դրա համար, եթե ուշադրություն դարձեք, երբ որ Նիկոդիմոսի հետ խոսում էր Հովհաննու 3-ի մեջ, ասաց ճշմարիտ եմ ասում քեզ, եթե մեկը ջրից ու հոգուց չծնվի, չի կարող Աստծո արքայությունը մտնել։ Ուշադրություն, ջրից ու հոգուց։ Երկուսն էլ կատարվում է Քրիստոսի եկեղեցում, ոչ թե մեկը կամ մյուսը, այլ երկուսը։ Իսկ գործ 8-ի մեջ մենք շատ հրաշալի մի պատմություն ենք տեսնում, երբ որ արդեն Քրիստոս հարություն առավ, համբարձվեց, եւ երբ որ արդեն Փիլիպոսը ներքին ու հետ էր եթով բացի, քարոզեց Քրիստոսին ու այդ ներքինին ասեց, ահա ջուր, ինչ է ինձ արգելում, որ մկրտվել, ջուր, նորից ջուրը։ Փիլիպոսը ինչ ասեց, եթե քո ամբողջ սրտով հավատում ես,
կարելի է, նա պատասխան տվեց ու ասաց. հավատում եմ, որ Հիսուս Քրիստոս Աստծո որդին է, եւ ներքինին հրամայեց կառքը կանգնեցնել, երկուսով ջուրն իջան, եւ Փիլիպոսը եւ ներքին, եւ Փիլիպոսը մկրտեց նրան, նորից ջուր։ Այսինքն այլ խոսքով չխաբվենք հանկարծ այն աղանդներին, ովքեր Հովհաննես Մկրտչի մկրտությունը խառնում են իրականում Քրիստոսի մկրտության հետ, որը որ ի սկզբանե առաջից Qur'անից եղել է հայրաքելական եկեղեցու մեջ, եւ շարունակում էր առաքյալը ասելով. այն օրերին Հիսուս եկավ Գալիլեայի Նազարեթ քաղաքից եւ Հովհաննեսից մկրտվեց Հորդանանում։ Այստեղ նոր առաջին անգամ սկսում ենք տեսնել Հիսուսին։ Եթե միայն Մարկոսը կարդանք, չենք հասկանա ով էր այս Հիսուսը, ինչու էր Նազարեթ քաղաքում, ինչի եկավ մկրտվելու, այս բոլոր բացերը մեզ լրացում են մյուս ավետարանիչները, հիմնականում Մատթեոսն ու Ղուկասը։ Եվ այստեղ երբ որ տեսնում ենք, հասկանում ենք, որ Մարկոսն էլ չի հակասում, ասում է, այո, Նազարեթից եկավ, որովհետև Քրիստոս Նազարեթում էր, մեր մկրտվեց Հորդանան գետում։ Եվ հետաքրքիր է, որ մենք այստեղ հասկանում ենք, որ շատ կարճ է խոսում Մարկոսը, բայց օրինակ Մատթեոս 3-ում մենք լսում ենք, որ երբ որ Քրիստոս եկավ, Հովհաննեսը ճանաչեց, ասեց ես չպիտի քեզ մկրտեմ, դու ինձ պիտի մկրտես, եւ Հիսուս ասեց թող որ այդպես լինի, որտեղ այսպես ամբողջ Աստծո արդարությունն ալի, այսինքն խոսակցություն եղավ։ Այս ամենի մասին ոչինչ չկա Մարկոսի մեջ, ուղղակի եկավ, ուղղակի մկրտվեց, բայց հարցը այստեղ հիմնականում սրանում է կայանում։ Ինչու Հիսուս մկրտվեց։ Հիսուս մեղավոր էր։ Չէ, բնականաբար մեղավոր չէր։ Եվ ուշադրություն դարձրեք, ավետարանը չի ասում, որ Հիսուս մեղքերը խոստով անեց ու մկրտվեց։ Հստակ ասում է, Հիսուս ուղղակի մկրտվեց։ Ու այս դեպքում ապա հարց, ինչու մկրտվեց Հիսուս։ Ինչու իրենից ցածրից մեկը, որ իր կոշիկների կապերը արձակելու իրավունք էլ չունի, Իրանից գնաց ու Իրանից մկրտվեց։ Մկրտվեց մի բանի համար, որ ինքը կարիք չուներ։ Եվ սրա մի քանի պատասխաններ կան, որից մեկը ես կտամ, մյուսը քննարկման ժամանակ միասին կասենք, ամեն մի խումբ վստահ իր կարծիքը կասի, որպեսզի օրինակ ծառայի ինձ ու ձեզ, որպեսզի մենք հստակ հասկանանք, որ Քրիստոս եկավ հենց սրա համար, որ մեզ ցույց տալու, թե ինչ է իրականություն, եւ որպեսզի նաեւ Աստծո ճշմարտությունը բացահայտվի, եւ որպեսզի Սուրբ Երրորդությունը նաեւ բացահայտվի, որովհետեւ առաջին անգամ այստեղ ենք մենք տեսնում, որ Սուրբ Երրորդությունն է բացահայտվում Հոր, Որդու եւ Սուրբ Հոգու տեսքով, եւ որպեսզի հիմա սա ենք ընթերցելու երկրավորն ու երկրային իրար հետ միավորվեն։ Եվ դրա համար 10-ի մեջ ընթերցում եւ նույն ժամին, երբ ջրից դուրս էր գալիս, տեսավ երկինքը պատռված եւ Աստծո Հոգին որպես արավնի, որ իջնում էր իր վրա։ Արևելահայերեն թարգմանությունը գրած է նույն ժամին, բայց հունարեն բառը էֆտուս է, որ նշանակում է իսկույն, immediately։ Եվ հայերերը հստակ այս մեկնությունն են տալիս մանավանդ Մատթեոսի ավետարանի մեջ, որ պատահական չի, որ ավետարանիչներն այս բառն են օգտագործում միանգամից, իսկույն, որտեղ Քրիստոս մեղք չուներ, ինքը վայրկյանական դուրս եկավ, ինքը կատարեց այն, ինչ որ պիտի աներ մեր համար, ոչ թե իր համար, եւ իսկույն դուրս եկավ։ Եվ հետաքրքիր է, որ այստեղ ճիշտ է մեր գրաբար թարգմանությունը եւ նաեւ արևելահայերենը ասում է, ես ինքը երբ որ դուրս եկավ, տեսավ երկինքը թեթև բացված, թե ոչ թե թեթև բացված նուր, այլ պատռված, torn apart, պատռված։ Եվ սրա մասին շատ են խոսում հայերերը, որ ցույց տալու համար, որ այդ պատռվել է, այդ պարտամուրհակն էր, այդ մեր պարտքերի թուղթն էր, որ Քրիստոսի մկրտությամբ պատռվեց, եւ Աստծո հետ կապը, որ կորել էր Ադամի ու Եվայի պատճառով, հիմա նոր Ադամի պատճառով բացվեց, ու քանի որ Աստծո հետ կապը, Հայր Աստծո հետ կապը բացվեց, այստեղ նաև ամենակարևոր խորհուրդը բացահայտվեց, որ Աստված երրորդությունն է, որ Աստված Հայրն է, որ Աստված Որդին է եւ որ Աստված Սուրբ Հոգին է։ Ու մենք այստեղ առաջի անգամը լինելով ամբողջ Աստվածաշունչ մատյանի մեջ տեսնում ենք երրորդության խորհրդի բացահայտումը։ Եվ հետաքրքիր է, ինչպես էր դա բացահայտվում։ Աչքով ու ականջով, որովհետև որդուն մենք ֆիզիկապես ենք տեսնում, Սուրբ Հոգին աղավնակերպ է, ուզում եմ այստեղ հստակեցնել, աղավնի չի,
որ աղավնի իջավ ու խորհրդանշում չէ, աղավնակերպ իջավ, ձևն էր աղավնու նման, բայց ինքը աղավնի չէր, այս երկուսին տեսանք, բայց Աստծուն, Հայր Աստծո ձայնը լսեցինք։ Ու փաստորեն ինչա դուրս գալիս, որ մարդու զգայարանների համար Աստված նաև եկավ, որ հասկանալու համար մեր, որ հիմա արդեն մենք տրված է մեզ մեր զգայարաններով նաև ծանոթանալ ու ճանաչել Աստծուն։ Իսկ աղավնու կերպարը բազում հայրեր, եթե նկատեցիք մեջբերումներ ունեն, խոսքեր ունեն, խոսքեր մի քանիսը, 3-ը գոնե հիշեմ, աղավնին իբրև մաքրության, պարզության և շնորհի օրինակ։ Եվ մեզանից յուրաքանչյուրն էլ հենց կոչված է մաքրության, պարզության և իրապես շնորհալի լինելու։ Հետաքրքիր է, ու այստեղ երբ որ ասում է երկնքից մի ձայն եկավ, որն ասում էր դու ես իմ սիրելի որդին, որին ես իմ ամբողջ բարեհաճությունը, ինչու հայրը վկայեց, հայրն ասում է, որ ինչպես 5 դականում էր ասված, նորում էլ դա շարունակվեց 2 կամ 3 հոգու վկայությամբ էր ճշմարտությունը փաստվում, եւ այս դեպքում 2 կամ 3 անձերի վկայությամբ փաստվեց, որ Հիսուս Քրիստոս մեր Տերն ու Փրկիչը նույն ինքը Աստծո որդին է։ Եվ հետաքրքիր նաև մեկ այլ միտք, արդյոք այդ բոլոր մարդիկ լսեցին Հայր Աստծո ձայնը ու տեսան Սուրբ Հոգու էջքը, թե միայն Հովհաննես Մկրտիչը ձեր կարծիքով։ Շատերը հենց սա են ասում, որ միայն Հովհաննես Մկրտիչը կարողացավ տեսնել եւ լսել Հայր Աստծո ձայնը ու Սուրբ Հոգու էջքը։ Ինչու՞, որովհետեւ պատրաստված էր, որովհետեւ մաքրված էր։ Ու հենց հիմա այս նույն բարականը գալիս։ Հաճախ մենք երբ որ գնում ենք մկրտության, մենք մեր հոգևոր աչքերով փորձում ենք տեսնել, նաև չգիտեմ ինչքանով ենք հաջողում կամ չենք հաջողում, բայց մեր ֆիզիկական աչքերով դերևս չենք տեսնում։ Ու մեզ թվում է, եկանք մկրտության, ուրախացանք, նկարվեցինք, երեխային տարանք եւ այլն, ոչ մի բան չփոխվեց, ու կարծես թե ամեն ինչ նույնն է, միգուցե ֆիզիկապես, բայց միգուցե նաև նրա համար, որ մենք այնքան չենք մաքրվել, որ տեսնենք այդ խորհուրդը, ինչ որ տեսավ Հովհաննես Մկրտիչը։ Ես սա շատ անձնական բան է, բայց պիտի ասեմ, որովհետև ոմանց երևի ասել եմ այստեղ, երբ որ մեր տղաներ, Մեսրոպն էր մկրտվում, հենց գալերիայում, այս միջանցքում, որտեղ եկեղեցին դեռ չկար, 2008 թվական դեկտեմբերի 10, ուրեմն մկրտությունը կատարեցին Սրբազանի ժամանակ, չէ Սրբազան մի քանի մտերիմ հոգևորականներ, հենց այստեղ էլ ընդունելությունն էր։ Մեսրոպը շատ էր լացում, ի վերջո գնացին կողքը գրադարան, որ գիտեք, սպիտակ զգեստ ենք հագցնում խորհրդանշաբար, որովհետև դա խորհրդանշն է նոր մարդու, սրբված մարդու, լուսավոր մարդու։ Եվ այդտեղ կնքամայրն էր այս դեպքում, որը մեր կնքավոր մայրն էր, ամուսնացած չէր, մեր կնքահայրը Մեսրոպի։ Եվ ես մի բան նկատեցի, որ Մեսրոպը յուրոնից հետո շողում էր, լույս էր արձակում տղան ու երբեք նման բան չէի տեսել, բայց քանի որ վատ էի տեսնում ակնոցներով հաստ եւ այլն, ասեցի թերևս ինչ-որ սխալ բան եմ տեսնում, չկարողացի։ Հետո հանգստացավ մկրտությունից հետո, քնեց այստեղ, գնացինք տուն ճանապարհին, խոսք բացեցի քաղցիկ, հետո ասեցի քաղց, դու մի բան նկատեցի գրադարանում, ասեց հա, Մեսրոպի լուսավորված լինելը, ասի դու էլ տեսար, ասեց հա, ես էլ տեսա։ Ասուրը իմ աչքին չթված, որտեղ ի տարբերությունից ինքը շատ լավ տեսողություն ունի, սա այդ հոգևորն էր, որ մեզ Աստված մի փոքրիկ արժանացրեց տեսնելու այդ սուրբ նյուրոնի կամ սուրբ մկրտության զորությունը, որը ես այսօր ձեզ պիտի վկայեի։ Եվ ես հաճախ եմ սա վկայում, բայց ոչ ամեն անգամ, որտեղ շատ անձնական է։ Ու հենց սա է, արդյոք մենք պատրաստ ենք, մենք կարողանում ենք տեսնել Աստծո ներկայությունն, որ Աստված ներկա է եւ իր խորհրդի մեջ ամեն ինչ կա, սա անհերքելի փաստ, ուղղակի մեզ ամանում։ Մենք այդ մյուս մարդիկ ենք, որ չենք կարևորում ու չենք տեսնում Սուրբ Հոգու էջքը մեր կամ մեր հարազատի մկրտության ժամանակ ու Աստծո ձայնը, որ ասում է սա է իմ որդին, ոչ թե այս դեպքում ծնված որդին, այլ որդեգիր զավակը, որովհետև մենք բոլորս Աստծո որդեգիր ենք դառնում մկրտությամբ, ինչպես որ Հռոմեացի սուտն ասում։ Արդեն սա կախված է մեզանից ու դրա համար այս օրինակը նաև ուզեցի ձեզ բերել։ Եվ հետաքրքիր է, որ այստեղ, երբ որ մկրտությունը կատարվեց, Աստվածաշունչ Մատթեոս Մարկոսն ասում է, եւ անմիջապես հոգին նրան հանեց տարավ դեպի անապատ։ Եվ հունարեն բառը, շատ գեղեցիկ բառ, ու շատ խորիմաստ բառ, ասում է «էգբալո», to cast out։
միանգամից դուրս հանեց։ Այսինքն դուրս նույնիսկ ինչ-որ չափով դուրս վռնդեց, հրեց։ Եվ սա հետաքրքիր մի միտք է, ինչու պիտի Սուրբ Հոգին դուրս հրեր Քրիստոսին դեպի անապատ, որտեղ որ գազաններ կային, որտեղ որ ինքը պիտի փորձվեր 40 օր։ Եվ իմ կարծիքով հետևյալն է, որ Քրիստոսին իբրև օրինակ, որտեղ ինչ-որ Քրիստոս անում էր, մեր համար էր անում, մեր օրինակի համար էր անում, որ ցույց տա, որ մենք պիտի մեր comfort zone-ից դուրս գանք։ Մենք սիրում ենք մեր comfort zone-ի մեջ մնալ։ Եվ մարդ իր տան մեջ, իր հեռուստացույցի առջև կամ իր հեռախոսի մեջ, իր դիվանին պառկած, հանգիստ, միշտ դա ենք ձգտում անել, բայց երբ որ մենք այդտեղ ենք մնում, մենք կյանքով որևիցե բանի չենք հասնում, որտեղ այդ comfort zone-ը, այդ մեր անմիջական հաճելի միջավայրը, որ մենք ստեղծել ենք ու չենք ուզում այդտեղից դուրս գալ, մեզ ի վերջո ճահճացնում է։ Եվ պետք են փորձությունները փաստորեն, որոնք որ մեր իրական կերպարն են մեզ ցույց տալիս։ Ես սրա լավագույն օրինակ իմ կյանքում ես միշտ բերում եմ Մայր Թերեզային, ու այսօր էլ այդ մասին էի մտածում, որ Մայր Թերեզան, երբ որ ինքը պիտի դուրս գալ ու սկսել իր առաքելությունը, ինքը շատ կարևոր մի քայլ կատարեց, ինքը այդ comfort zone-ից դուրս եկավ, ինքը քույր էր, իրենց ուսանոցում, որը պատերով փակված էր, պարսպապատ էր, իրենք մի քանի հարուստ երեխաների դպրոց էին ստեղծել ու դասավանդում էին, շատ հանգիստ, շատ նորմալ, իր կյանքը ապահովված էր, գլխին տանիք ուներ, հագուստ ուներ, զգեստներ ուներ եւ այլն, բայց տեսնում էր այդ պատերից դուրս գտնվող տառապանքը։ Եվ այստեղ հարց էր ծագում, դուրս գամ այդ իմ comfort zone-ից դեպի աշխարհ, որտեղ տառապանք կա, բայց որտեղ ես կարող եմ օգտակար լինել, թե մնալ ինձ համար հաճելի վայրում։ Որպես կանոն, մենք մնում ենք մեզ համար հաճելի վայրում։ Որտեղ աշխարհը վտանգավոր է, կեղտոտ է, լավ վայր չի։ Ու Մայր Թերեզան քայլ կատարեց, գնաց դեպի դուրս ու սկսեց օգնել այդ աղքատ հիմնականում երեխաներին, հաց մուրալով, միրգ մուրալով, եւ այստեղ երկրորդ քայլը եղավ, արդեն իր ղեկավարությունը բանկի սկսեցին իրան հետ կանչել ու ասել դու մեր պատվի հետ ես խաղում։ Դու կույս ես, փողոցներն ես ընկել, շուկաներն ես ընկել, մուրում ես, ինչ կմտածեն, ինչ կասեն մեր մասին, մեր ուսանոցի մասին, իրավունք չունես։ Ու այստեղ այդ երկրորդ իր մեծագույն փորձությունն էր, չէ, ես գիտեմ, որ սա շատ աստվածահաճո առաքելություն է, ես պիտի շարունակեմ սա անել։ Այսօր Մայր Թերեզան սուրբ է կաթոլիկ եկեղեցում, իսկ այն ղեկավարը, որ ասում էր դու կույս ես, իրավունք չունես բանկից դուրս գալ, չգիտենք էլ ով է։ Ինչ կատարվեց։ Այն մարդը, որ իր comfort zone-ից դուրս եկավ, մտավ անապատ փորձությունների մեջով անցավ, լուրջ փորձությունների մեջով անցավ, այսօր նպատակ բերեց, եւ հենց այստեղ հիշում ենք Հովհաննես 12:24-ը։ Եթե ծորենի հատիկը չմեռնի, ինքը միայն կա, իսկ եթե մեռնի, բազում արդյունք կտա։ Հենց սա է այս օրինակ, ու դրա համար է, որ ինքը ամբողջից տրտվեց դեպի անապատ, տարվեց անապատ փորձվելու համար։ Բայց երբ որ փորձվում էր, եւ մի ժամանակ զորանում էր։ Ու այստեղ Սուրբ Հովհան Ոսկեբերյանը հետաքրքիր մի միտքեր էր ասում, որ չէի մտածել այս մասին, ասում նաեւ անապատում ինչու ենք ավելի շատ փորձում, որովհետեւ միայնակ ենք։ Եվ շատ ու բերում էր օրինակը Եվայի ու Ադամի, ասում ուշադրություն դարձրեք։ Չարը Եվային ու Ադամին իրար հետ միանգամից չփորձեց։ Սպասեց, որ Ադամը հեռանա Եվայից, նոր Եվային փորձեց։ Ու դրա համար նաև այս օրինակն է բերում, եթե մենք ընդհանրություն ունենք, եկեղեցի ունենք, միասին ենք մեկս մյուսի հետ, եկեք բռնենք իրար։ Որտեղ մեկուսացած վիճակով մենք ավելի խոցելու ենք, երբ որ մեզ խոցում են, մենք չենք կարողանալու պատասխանել։ Իսկ եթե ես խոցվեցի, Ադամը որ եկավ, ես էլ Ադամին խոցեցի։ Իսկ եթե մենք իրար հետ լինենք, մենք չենք խոցվելու։ Ու դրա համար այդ միասնության եկեղեցու գաղափարի մասին է այս խոսքը, որ ընդհանրության մեջ Աստված կա, ու եկեղեցին էկլեսիա բառը հենց ինքը նշանակում է, չէ, հավատացյալների ժողով։ Եվ այստեղ էլ որ Մարկոսը լրիվ տարբեր ձև է մոտենում ու ասում է, եւ նա այնտեղ էր 40 օր փորձվելով սատանայից, եւ նա գազանների հետ էր, իսկ հրեշտակները ծառայում էին նրան։ Նորից բաց ոչ մի մանրամասներ չի տալիս, բայց մի ուրիշ մանրամասնություն է տալիս, որ մյուսները չէին տալիս, որ ոչ թե փորձությունները 3-ն էին, այլ 40 օր էր Քրիստոս փորձվում։ Անընդհատ էր Քրիստոս փորձվում։ Եվ այնտեղ կային գազաններ, որ ուրիշ ավետարաններում իմիշորով չկար,
եւ նաեւ հրեշտակները ծառայում էին նրանց, սա մյուս ավետարանում կոնկրետ Լուկասում հիշում եմ, որ կա, բայց ինչ էր կատարվում այստեղ։ Ուզում եմ հիշեցնել այն փորձությունները, որ մյուս ավետարաններում կա։ Եվ հետաքրքրորեն երկուսն էլ գրեթե նույն հատվածներն են, Մատթեոս 4:1-11 կամ Ղուկաս 4:1-13։ Հերթականությունը տարբեր է Մատթեոսի ու Ղուկասի, բայց հետևյալն է, երբ որ վստահ եմ բոլորս հիշում եք, երբ որ Քրիստոս քաղցեց, 40 օր չկերավ, չխմեց, եւ արդեն քաղցած գած ու սատանան մոտեցավ ու ասաց առաջի բառը եթե if կասկած եթե Աստծո որդուն ես, ապա հրամայր, որ այս քարերը հաց դառնան։ Եվ հենց այդ կասկածով սկսեց ու Քրիստոս 3 փորձություններն էլ պատասխանեց Աստծո խոսքով։ Առաջինը հետևյալն էր, երկրորդում օրինակ 8:3-ի մեջ, որ գրված է, որ մարդ ոչ միայն ապրում է հացով, այլ ամեն խոսքով, որ դուրս է գալիս Աստծո բերանից։ Երբ որ Քրիստոս սկսեց Աստվածաշնչով պատասխանել չարին, չարը օգտվեց նույն զենքից եւ արդեն երկրորդ փորձությունը համաձայն Մարկոսի հենց մեջ բերեց Սաղմոս 90-ը, ու ասեց, դե ուրեմն գրված է, որ տարավ տաճարի վրա չէ, առաստաղի վրա, տանիքի վրա, ասեց գրավորում քեզ քցի ստեղից, որովհետև գրված է, քորեզով այ խոսքով քեզ եմ ասում, որ երբ որ ընկնես իր հրեշտակներին կհրամայի եւ ցույց տա, որ ոտքդ քարին զարնի։ Եվ երկրորդ պատասխանը նորից Քրիստոսի Աստվածաշնչում է, բայց նաեւ գրված է Տեր Աստծուն երբեք չթորցես, որ նորից երկրորդում օրինաց 6-ի մեջ է։ Եվ երրորդը, երբ որ արդեն տարավ ու ամբողջ աշխարհի փառքը ցույց տվեց մի բարձր լեռան վրայից, ասեց ես ամբողջը քեզ կտամ, եթե ինձ երկրպագես, Քրիստոս նորից Աստծո խոսքով երկրորդում օրինաց 6-ով պատասխանեց ու ասեց մենք քո Տեր Աստծուն պիտի երկրպագես ու պաշտես։ Եվ հետաքրքիր է, այստեղ ամբողջ փորձությունը մի հսկայական նյութ է, մի ժամվա նյութ է, բայց իմ համար ուզում եմ մի կարևոր շեշտադրում անել։ Քրիստոս չարին պատասխանեց Աստծո խոսքով։ Մեզանից յուրաքանչյուրը այս օրինակը պիտի վերցնի։ Ինչքան լավ գիտես Աստծո խոսքը, այնքան ավելի պատրաստ ես չարի փորձություններին դիմակայելու։ Ինչքան վատ գիտես Աստծո խոսքը, այնքան ավելի խոցելի ես։ Իսկ հայրերը այս հետևյալ միտքն էին ասում, որ ասում է փորձությունը ինքը, եւ Գրիգոր Մեծն էր ասում, որ 6-րդ դարի հայրը, կաթոլիկ հայրը, ասում է փորձությունը 3 ձև է լինում։ Սկզբից առաջարկ է լինում, հետո ցանկություն է առաջանում, հետո համաձայնություն։ Շատ պարզ։ Եվ այսօր մեկի հետ էի խոսում էր դրանից, որ ասում է հետաքրքրորեն, ասում է, երբ որ դու ես ու իրեն փորձեցի սա կարդամ, ասես հետաքրքրորեն, երբ որ դու ասում ես, ես անմիջապես 3-ն էլ հիշեցի իմ կյանքում։ Սկզբից առաջարկ, հետո ցանկություն, հետո համաձայնություն։ Եվ սա է մեր կյանքում հաճախ հենց այսպես է լինում է առաջարկ, ցանկություն եւ եթե համաձայնություն կա, ուրեմն կորուստն է լինում։ Հետաքրքիր է, որ հայրերն ասում են Քրիստոսի մոտ եղավ առաջարկը չարի կողմից, բայց ցանկությունը եւ համաձայնությունը չեղավ։ Եվ սա է, որ մենք արդյոք կարող ենք մեզ պահել, Քրիստոս ցույց տվեց, որ կարող ենք, որ չցանկանանք մեղքը ու չհամաձայնվենք մեղքին։ Ու սա միայն իր հետ մենք կարող ենք անել, եթե իրապես իր հետ ենք։ Ամբողջացնելով այս նյութը, բանալի բառերին եմ ուզում անցնել, ու այստեղ կարևոր է մի քանի բառ։ Առաջինը, որ Մարկոսի հենց առաջին նախադասության մեջ մենք ընթերցեցինք, Աստծո որդի արտահայտությունն է։ Ամբողջ ավետարանի իրապես սերտողության ընթացքում մեր առջև պիտի պարզվի Աստծո որդու կերպար։ Այս ամբողջ 16 գլուխների մեջ Աստծո որդին, որ առաջին նախադասության մեջ էր, աստիճանաբար պիտի բացահայտվի, թե այդ Աստծո որդին Հիսուս Քրիստոս ով է իրապես, եւ սա մեր բոլորի համար է լինելու, որ մենք իրապես փորձենք Տիրոջը ճանաչել Մարկոսի աչքերով, Մարկոսն էլ Պետրոսի աչքերով։ Երկրորդ բառը, որ շատ կարևոր է այս կոնտեքստի մեջ, ավետարան բառն է, որ այստեղ է նշվում, բարի լուրը։ Եվ այստեղ հենց այս միտքն էին ասում հայրերը, արդյոք մենք գիտակցում ենք, կարծես թե բառախաղերում ասել, որքան բարի է բարի լուրը։ Որովհետև այս բարի լուրը, որ մեզ փոխանցում է հիմա ավետարանում, մենք պիտի վերցնենք ու տանենք, ավելին է, քան թե մենք կարող ենք երբևէ նույնիսկ երազել կամ երևակայել, թե ինչքան բարի է ավետարանի լուրը մեզ փոխանցված։ Մյուս կարևոր բառերը անապատն էր, որ 3 անգամ նշվեց, անմիջապես բառը,
որ երկու անգամ նշվեց, մկրտվելը եւ նաեւ հրեշտակ բառը։ Իմիջայլոց հրեշտակի մասին, քանի որ խոսեցի, նոր անդրադարձա, որ չխոսեցի այս մասին, գազանների եւ հրեշտակների գաղափարը կար նաեւ այստեղ, որ պատահական չի, որ Քրիստոս հենց այս բառերն ա վերում, գազաններ, անապատում կան եւ գազաններ եւ անապատում կան հրեշտակներ, որոնք որ մեզ պիտի ծառայեն։ Համատականները տեսեք, այդ երկուսը parallelism անգլերենով։ Աշխարհի արարման սկիզբ Ծննդոց 1:1, Ավետարանի սկիզբ Մարկոս 1:1։ Մյուսը անապատով անցնող հրեաներ 40 տարի, Տերը անապատով անցավ 40 օր։ Մյուսը Հորդանանով ավետյաց երկիր մուտք, մյուսը Հորդանանի մկրտությամբ երկնքի արքայության մուտք։ Չորրորդը Նոյան աղավնիով կյանքի բարի լուր, իսկ այստեղ Սուրբ Հոգու ճշմարիտ կյանքի բարի լուր, Սուրբ Հոգու աղավնի կերպար։ Եվ 5-րդը Եղիայի կերպար իբրև 5 կտակարան եւ նոր Եղիայի կերպար իբրև նոր կտակարան։ Եթե տեսնեք այս parallelism-ը պատահական չի, որ հեղինակը դրեց, այս երկուսը ինք իրար մոտ է միացում, ցույց տալով, որ այն Աստվածը, որ 5 կտակարանում էր, այդ նույն Աստվածը նաեւ նոր կտակարանում է։ Որեն պատգամը, որ 5 կտակարանում էր, նաեւ նոր կտակարանում, որ չբաժանեն երբեք իրարից եւ միասին պահենք։ Եվ իմ փոքրիկ հոգեվոր վերլուծումը ու կփակեմ, որ Ավետարանիչը ցանկանում է ցույց տալ, որ սկսել է նորը, որ մենք ստվերից անցանք եւ հիմա տեսնում ենք իրականություն։ Այս մասին Պողոս Առաքյալն է խոսում։ Արդյոք մենք գիտակցում ենք դա, որ ստվերի մեջ էինք, հիմա իրականության մեջ ենք։ Ոչ թե shadow-ն է, այլ reality-ն է արդեն։ Shadow-ն Old Testament-ն է, reality-ն New Testament-ն է։ Հետո հասկանում ենք, որ մեզ համար նոր հնարավորություն է բացվել, որ կոչված ենք ապաշխարել, խոստովանել մեր մեղքերը եւ պատրաստվել նոր կյանքին, որի ժամանակ դառնում ենք Աստծո զավակ, որ դա մեծագույն օրհնություն է։ Սակայն դա մեզ չի հեռացնում փորձություններից, մենք էլ ենք անցնելու փորձություններով, շրջապատված ենք լինելու գազաններով, սակայն մեզ հետ են լինելու նաեւ մեր կյանքի հրեշտակները։ Որ Տիրոջով զորացած միայն կարող ենք հաղթահարել չարի փորձությունները եւ որ մեր առջեւ բացվելու է ծառայության մեծ դաշտ, ինչու սրանով հակեցի, որովհետեւ մկրտությունից ու փորձությունից հետո Քրիստոսի առջեւ բացվեց ծառայության մեծ դաշտ։ Եվ հիմա մեր կյանքում էլ, մեր հոգեվոր կյանքում էլ յուրաքանչյուրիս համար բացվելու է ծառայության մեծ դաշտ եւ Աստված տա, որ մենք իրապես կարողանանք այդ մեծ դաշտը արժանապատիվ եւ ճիշտ ձևով իրականացնել։ Այսքանով ուզում եմ ավարտել այսօրվա մեր նյութը, որը որ մոտավորապես ժամ 20 րոպե տևեց։ Շնորհակալ եմ բոլորիդ, բայց չենք վերջացնում։ Ամենակարևոր մասին ենք անցնում, ինձ համար ամենակարևոր։ Հիմա մի փոքրիկ 5 րոպեանոց ընդմիջում կանենք, որից հետո միասնաբար կվերադառնանք խմբերի կբաժանվենք 4-5 հոգանոց խմբերի եւ այս նյութը իրար հետ կփորձենք վերլուծել։ Ամեն մի խումբ 3 կետ կհանի։ Սա դեռ հին սիստեմն է։ Մի քանի հոգի ինձ առաջարկել են նոր սիստեմը, պիտի աշխատենք նոր սիստեմ, բայց քանի որ հինը կա, փորձենք հնով օգտագործել։ Եվ քանի որ նորից Տերային տեսա, որ շնորհակալ եմ, որ այսօր էլ մեզ հետադերալ, եթե կուզեք ձեր խոսքով, ձեր աղոթքով նաեւ այս բաժինը կփակենք, հետո նաեւ քննարկումը կանենք։ Համեցեք։ Բարի բոլորին, շնորհակալ եմ սիրելի հայր, չպիտի երկար եմ շատ կարճ սիրելիներ, վստահ եմ ևս մեկ անգամ բոլորիս համար մեծ հրաշալի առիթ է նոր բան յուրացնելու եւ սովորելու, ինչի հիմնական մեղավորը մեր սիրելի հայրն է, թող Աստված իրեն զորացնի ուժ կարողություն տա եւ մեզ բոլորիս հնարավորություն ամեն օր փոքր-ինչ քայլ առ քայլ զորացնելու մեր հավատքը։ Սրանք պարզապես գիտելիք չեն, ինչպես Հայկն ասեց, մենք պիտի դուրս գանք այս տարածքից եւ շրջապատված ենք գազաններով։ Իսկ գազանների դեմ պաշտպանվելու զենքեր են բոլորիս պետք։ Յուրաքանչյուր գիտելիք, երբ որ ձեռք կբերեք, դրանք ձեզ համար ոչ միայն գիտելիք են, այլ նաեւ զենք, չարի դեմ պայքարի։ Սովորեք շատ, վերցրեք շատ, զինվեք շատ եւ դրանով հաղթեք թե չարին եւ մոտեցեք մեր Տիրոջը։ Մինչեւ ձեր քննարկումը, եթե կուզեք, եկեք աղոթեք, դրանից հետո կշարունակենք սիրելի։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն
Պահապան բոլորիս Քրիստոս, քո աչքը թող հովանի լինի մեզ վրա, գիշեր թե ցերեկ, տանը նստելիս, ճանապարհ գնալիս, ննջելիս թե արթնանալիս, որպեսզի երբեք չսասանվենք, եւ ողորմիր քո արարածներին եւ մեզ բազմամեղներից, ամեն։